Երբ լսում եմ չիզկե, քեզ մի անգամումից թվում է, որ এটা շատ բարդ է անել, դժվար պրոցես է։ Պետք է գոլորշիով անպայման گازօջախի մեջ պատրաստել, բայց ես ձեզ, ձեզ ունեմ ասել, որ չկա նման բան։ Մենք միայն կպատրաստենք անչափ համեղ եւ քեշ բանանով չիզկե։ Անաժեշտը սովորական թխված քաբլիթը մանրացնել բլենդերի մեջ, իսկ եթե չունեք բլենդեր, կարող եք օգտագործել գրտնակ եւ պոլիէթլենային տոպրակ։ Պետք է ստանանք էսպիսի մանր փշրանքներ, այնուհետև փշրանքի վրա պետք է ավելացնենք սերուցքային կարակ։ Բոլոր բաղադրիչների ճափաբաժինները գտնեն ներքևում info box-ում եւ մեկնաբանությունների բաժնում։ Լավ խառնում ենք, որpիսի զանգվածաձուլն է միասեր, այնուհետև зерքի օկնությամ մի հատ գունդ ենք վերցնում, եթե կպնոماغունդը ուեշտ փխոլվում, ուրեմն պատրաստ է։ Տեղափոխում ենք տապակի մեջ, ինձ մոտ 24 սանտիմետր դրամագծով է зерկերով հավասարաչափ տարածում ենք այնուհետև բաժակի օкնությամբ լավ նստացնում ենք որբիսի ամուր մնա ու տեղ չկորչի այնուհետև տեղափոխում ենք սառնարան որբիսի կարաքը սառի եւ էս ամբողջը քարանա շատ ուրախadir եղանք որբիսի եզրերը կրկին ամուր լինեն Առաջին շերտը պատրաստ է, անցնում ենք երկրորդ շերտի պատրաստմանը։ Ջրի մեջ ավելացնում ենք ժելատին, քթալյոքնությամբ խառնում, որ պիսի այն լավ լուծվի, իդեպ ջուրը պետք է շատ սառը լինի։ Թողնում ենք մի անգյունի վրա, որ պիսի ինքը հանգստանա եւ որ չի։ Վերցնում ենք երկու հատ հասած օկտագործեք պարտադիր հասած բանան։ Մակրում ենք, կտրատում, ավելացնում ենք տարայի մեջ։ Քանի որ բանանը հատկություննի սևանալու, մենք օգտագործենք ամենասովորական լիմոնի հյութը։ Ես այն գնել եմ խանութից, դուք ել նույնպես կարող եք այսպես անել։ Ավելացնում ենք լիմոնի հյութը եւ օգտագործում ենք սերուցք, նույն ինքը Slivkin 33%-ից ու աշխատեք օգտագործելուց 1 ժամ առաջ ապարտա դիր դնել սառցարանում։ Հառում ենք այս ամբողջը բլենդերի օգնությամբ։ Երբ որ ստանում ենք միասեր զանգված, անցնում ենք հաջորդ փուլ մեզ անհրաժեշտ է այս փ <li>սերուցքային պանիր <li>շաքարի փոշի <li>և վանիլին Սերուցքային պանրի վրա ավելացնում ենք վանիլինը եւ շաքարի փոշին, հարում ենք ամենա ցածր արագությամբ, քանի որ սերուցքային պանիրը եթե յուղոտ լինի, այն շատ շուտ կտրվում է եւ ջրիկա ստացում գդիկներ անում։ Հարում ենք մոտավորապես 4-ից 5 րոպե, երբ որ զգում ենք զանգվածը միասերը դարձել անջատում ենք այնպես քալինի մի փոքր թթվասերի նման կամ մի քիչ ավելի բինդ այնուհետև բանանով զանգվածն ավելացնում ենք կրեմի վրա այս ամբողջը կրկին հարում ենք 4-ից 5 րոպե մինչև դառնա միասեր զանգված ելի ցածraragության տակ այդ ընթացքում հալացնում ենք ժելատինը կամ գոլորշի վրա կամ միկրոալիքային վարարանի մեջ Շատ բարակ ծորացնելով ավելացնում ենք մեր կրեմը վրա։ Կրկին հարում ենք, որովհետև 3 զանգվածները միախառնվում են եւ դառնան 1։ Էլի հարում ենք ամենածածր արագության վրա։ Սառնարանից հանում ենք թփած կաբլիթով շերտը եւ դրան ավելացնում ենք կրեմը։ Տարածում ենք հավասարաչափ օգեխ եւ տեղափոխում ենք սառնարան 2 ժամով, իսկ եթե սառնանի դուրը շատ է գցում, ապա 3 ժամով։ Անցնում ենք երրորդ շերտին։ Սովորական սառը ջրի վրա ավելացնում ենք ժելատինը, խառնում ենք, թողնում ենք մի անքյունում։ Իդեպես պրոցեսը անում ենք խմորեղենը սառնանից անելուց 15 րոպե առաջ։ Կաթսայի մեջ ավելացնում ենք 200 մլ ջուր, լիմոնի հյութ շաքարավազ։ Այս ամբողջը լավ խառնում ենք եւ դնում ենք կրակի վրա։ Երբ որ զանգվածը սկսում է երալը, անջատում ենք եւ վրան ավելացնում ենք ժելատինը։ Կրկին այս ամբողջը լավ խառնում ենք, որ պիսի ժելատինը լուծվի, թողնում ենք մի անկյունի վրա, որ պիսի սառչի, այն պետք է լինի գոլ կամ գոլից մի փոքր սառը։ Հաջորդիվ մենք վերցնելու ենք բանաններ, բայց բանանի քանակը մի փոքր ավիճելի հարց է, քանի որ կախված է ձեր տապակի çap-ից։ Ինձ մոտ 24 սանտիմետր էր, պետք եղավ 3 հատ։ Ինչքան փոքր է տապակի çap-ը, ënքան քիչա պետք գալու բանանը։ Բանանը կտրում ենք 1 սանտիմետր հաստությամբ։ Սառնանից արդեն իսկ հանում ենք մեր խմորեղենը, ստուգում ենք՝ կայունությունը պատրաստ է հիմա բանանները իրար քիպ քիպ կպած դասավորում ենք ամբողջ մակերեսի վրա իդեպես ամբողջ խմորեղենը պատրաստելու ընթացքում սամիակ ջանջալ գործներ Այرج, իսկ հիմա ավելացնում ենք ժելատինով զանգվածը այստեղ, թեթև թե, ծොරացնելով, որpիսի բանանները չբարձրանան վերև եւ հավասարաչափ նարավոր է որ, որ չտարածվի։ Այդ իսկ պատճառով պետք է ծොරացնենք փոքր-փոքր ու դանդաղորեն։ Հովտ կտան պատտել, տապակա, որpիսի հավասարաչափ տարածեք եւ ձեր ձեռքը չցավի։ Ժելատին ավելացնելուց հետո տեղափոխում ենք սառնարան 1-ից 1.5 մեկ ժամ։ Հենց այս վիճակում էլ շատ ախորժելի տեսք ունի։ Բանանի սիրահարները վստահեմ կգնահատեն եւ ընդհանրապես մրգի սիրահարները կգնահատեն ես հիանալի խմորեղենը։ 1.5 ժամ անց իմ խմորեղենը պատրաստ է։ Այն անչափ համեղ է ինչ համար մաչելի ստացվեց ես ապրում եմ Չեխիայում եւ ես ամբողջ պրոդուկտները միասին վերցրեց ես ծախսել եմ 6 եվրո քանի որ շատ բան իրա մեջ չեր գնում հուսով եմ որ կպատրաստեք եթե կպատրաստեք անուշ լինի շատ համը խմորեղեներ իսկ ես կսպասեմ ձեր լայքերին մեկնաբանություններին եթե չեք հետևում ինձ կարող եք հետևել ես լավ մնացեք իսկ մենք շատ շուտով կհանդիպենք